կմեռնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ունեմ հաստորեն վարչական դատարանը որոշում կայացրեց, որ Օնիկ Գասպարյանը լիազորությունները չեն դադարեցվել եւ ինքը գլխավոր շտաբի պետն է, այնինչ վարչապետի աշխատակազմը քիչ առաջ հայտարարություն տարածեց առայն, որ Օնիկ Գասպարյանը ազատվել է։ Ինչպես կմեկնաբանեք այս հակասությունները։ Ես չեմ կարծում, որ այդտեղ հակասություն կա, այդտեղ կա ուղղակի պարզ անօրինականություն, երբ վարչական դատարանը փորձում է իրեն վերագրել սահմանադրական նորմի նկատմամբ որևիցե գործողություն անելու իրավունք, դա աբսուրդ է։ Ել չեմ ասում, որ գործողությունը արդեն ավարտվել է, չի կարելի իրավունքի ուժով գործողության մեջ մտնող նորմի հետ կապված հայցի ապահովման միջոց կիրառել, դա շենքի շինարարություն չի, որ կասեցներ շինարարությունը միջև տենաս դատական նիստի ինչա լինում, այդ գործողությունը եղել է, ավարտվել է, և դա ուղղակի աբսուրդ է։ Ես ուղղակի չեմ պատկերացնում դրանք, որ այսպես ասած որոշումը իրավական ուժ ունի, դա ուղղակի իրագործելու առումով անհնար է։ Ինքը կարող է ինչ-որ բան կասեցնի, այնտենց է կոչվում հայցի ապահովման միջոց, բան, որը որ կասեցնի, այսինքն գործողությունը իրավունքի ուժով արդեն եղել է։ Ինքը չի վերականգնում, ասում է, որ իրավահարաբերությունները, և Ալեն Սիմոնյանը այդպես ասում, որ իրավահարաբերությունները արչական դատարանը, ինքը չի ասում, որ խնդիր է, ասում, քանի որ վարչական դատարանը վարույթ է ընդունել, այս պահին գլխավոր շտաբի պետը դեռ շարունակում է իր լիազորությունները, եւ այսօր արդեն լուր կա, որ նա Գասպարյանը ուղղած իրավահարաբերությունները գնաց։ Ախր խնդիր է, դուք հարցի մեջ պատասխանը տալիս եք, իրավահարաբերությունները վարչական չեն, իրավահարաբերությունները սահմանադրական նորմեր են, իրավունքի ուժով է։ Վարչական դատարանը չի կարա սահմանադրական իրավունքին վերաբերող հարցով հայցի ապահովման միջոց կիրառի, հասկանում եք, այսինքն դա ընդդատյա չի այս մասը, չգիտեմ, նույնիսկ այս բառները, որ ասում եմ, մի քիչ աբսուրդային է հնչում, որովհետև ակնհայտ է, որ իրավունքի, ո՞նց ես ասեմ, պատկերացրեք, խմբակցությունները բան հավաքեն, ստորագրություն հավաքեն, որպեսզի իրավունքի ուժով ազգային ժողովի նիստ հրավիրեն, մենք դիմենք վարչական դատարանը բարգավաճի եւ լուսավորի հրավիրած նիստը, որը իդեպ արդեն կայացել է, հայցի ապահովման միջոց կիրառի, եւ ասի այդ աբսուրդ է, հասկանում եք, այդ հասկանում եմ, որ քաղաքական հերթական շահարկման համար, չգիտեմ, ասենք եւս մի լուր տալու, եւ մի բանի համար արված գործողությունն է, բայց աբսուրդ է։ Այսինքն գնալեք էլի նույնիսկ այն մարդիկ, ովքեր որ ընդդիմադիր իրավաբանները, հիմա եթե դուք հետները զրուցեք, մի մասը իրանց ասում են, որ իրոք սա արդեն աբսուրդ է ու անելու բան չի, էլի այսպես ասած։ Հիմա դուք գնահատական եք հնչեցնում դատական վարչական դատարանի որոշման հետ կապված, բայց մինչև այդ էլ մամուլը գրում է, որ իշխանությունն է ճնշումն էր գործադրում դատարանի նկատմամբ այդ հարցով, որպեսզի ցանկալի որոշում ստանան։ Հիմա սա էլ կապված ինչ դաս։ Բա այդ ո՞նց հաստատվում, որ իշխանությունը կարողանում է դատարանների հետ կապված ճնշում գործադրի, ու մենք ունենք այն վիճակը, որը որ ունենք, ու մենք անընդհատ դատարանների հետ կապված խնդիրներ ենք ունենում, եւ մեր առաջնային եւ մեծ ամենախնդիրը դա դատարանների նախկին իշխանությունների հետ փոխկապված լինելն է, եւ որոշ դատավորների քաղաքականացված լինելն է։ Այս որոշումը կապում եք այդ հանգամանքին։ Դե գիտեք ինչ, առաջի կուրսի իրավաբանը բարձր ձայնով կծիծաղի այդ դատավորի դեմքին, որը որ այդ որոշումն է կայացել։ Ես երեկ նայեցի այդ դատավորի կենսագրությունը, ու շատ ավելի լավ է, որ կոնկրետ այդ դատավորը զբաղվի օրինակ բժշկությամբ, որտեղ ինքը նաև այդ բան կամ ասենք, չգիտեմ, բրոկերությամբ զբաղվի։ Ես իրան խորհուրդ եմ տալիս բրոկերությամբ զբաղվի, որտեղ իր գործնեությունը իրավաբանության հետ ընդհանրապես կապ չունի։ Իսկ ինչու՞ կառավարությունը միջև այս որոշումը չի արել այս որոշումը։ Ինչու՞ միջև այս որոշումը կառավարությունը չի ասում, որ անիմաստ է դիմել վարչական դատարան, հարցը փակված։ Իսկ ինչի՞ կառավարությունը պետք է ասի, որ անիմաստ է, այո, կարող է դիմել վարչական դատարան, խնդիրը այն չի, որ վարչական դատարան կարելի է այս հարցով դիմել, թե չի կարելի, խնդիրը այն է, թե ինչ գործողություն կարող է անել դատարանը։ Ենթադրենք մի տարի հետո կամ մի ամիս հետո վարչական դատարանը որոշում է կայացնում ի օգուտ հայցվորի, ենթադրենք, որ այդ որոշումը, Օնիկ Գասպարյանը այնուամենայնիվ այդ պարագայում չի կարող ամենայն հավանականությամբ վերականգնվի, որտեղ գործողությունը եղել, ավարտվել է, այսինքն դու չես կարող
մարդուն արգելել դիմել դատարան, բայց դատարանը պետք է օրինական որոշումներ կա։ Բայց հիմա ինչ լուրեր ունեք, ունի Գասպարյանը աշխատանք է, դուք ինչ լուրեր ունեք, որպես իշխանություն, ունի Գասպարյանը աշխատանք է, թե ոչ։ Ներողություն եմ խնդրում, ինձ որևիցե ձևով չեն ձերկացում ունի Գասպարյանը աշխատանք է, թե չէ, ես գիտեմ, որ կա օրենքի ուժով որոշում, այսինքն որ մտել է ուժի մեջ, եւ գիտեմ, որ կա ներկայացված, կա մարդ, որը որ կատարում է ժամանակավոր պաշտոնակատարն է, իմ համար այսօր շտաբի պետը ժամանակավոր պաշտոնակատարն է, եւ ոչ միայն իմ համար, ըստ օրենքի ժամանակավոր պաշտոնակատար, իսկ ունի Գասպարը շարունակում է լինել սպա, շարունակում է լինել զինվորական, եւ եթե չեմ սխալվում, նաեւ շարունակում է լինել պաշտպանության նախարարության կադրերի ենթակառուցիչ։ Պարոն Սիմոնյան, իսկ տեղեկություն ունեք կառավարությունը կամ չգիտեմ, այս դեպքում հանրապետության նախագահ այդ որոշումը բողոքարկելու մտածություն ունի։ Ինչ որոշում։ Այդ միջանկյան միջոցի գիրառումը ունի կասպը։ Ես չեմ պատկերացնում, որովհետև նորից եմ ասում, այն ինչ որ ինչի մասին մենք խոսում ենք, աբսուրդ է։ Դե գնահատական հնչեցրել է կառավարությունը, բայց բողոքարկելու ես չգիտեմ, չեմ կարող ասել, դա աբսուրդ է իմ կարծիքով։ Այսօր կատակ էին անում, որտեղ ասում են, որ չգիտեմ ինչու, որևիցե դատարան Գորիսում ճանաչել է Սերժ Սարգսյանի հրաժարականը, ոչ իրավաչապ, եւ Սերժ Սարգսյան նորից վարչապետ է։ Այսինքն աբսուրդ դատարական համակարգի խնդիրներ մենք ունենք, եւ գալիք հնարավոր ընտրությունների պարագան, դա ամենակարևոր բանն է լինելու, որ դատարանների հարցը պետք է օր առաջ մենք դնենք, եւ առաջին կետերից մեկը պետք է լինի նախնական պայքարը։ Եթե 3 տարում չհաջողվեց ըստ էության փաստորեն լուծելու, դա նաեւ իշխանականներն են ընդունում, ինչու պետք է վստահ լինի հանրությունը, որ հետո է կարողանալու այդ հարցերը լուծել։ Ասեմ, հանրությունը պետք է վստահ լինի, որտեղ հանրությունը մշտապես ունի եւ ունենալու է ընտրության իրավունք, որտեւ 3 տարվա ընթացքում մենք սկզբից լուծեցինք ազգային ժողովի հարցը, որովհետեւ ազգային ժողովը հանրապետականացված էր։ Դրանից հետո մենք ունեցանք կորոնավիրուս, դրանից հետո մենք ունեցանք պատերազմ, դրանից հետո մենք ունեցանք շատ ու շատ արհավիրքներ, դա փուլային խնդիրները, որը հերթով լուծում ենք։ Այսինքն ազգային ժողովը հանրապետականացված էր։ Ազգային ժողովը հանրապետականացված էր, նշանակում է, որ մինչև հոկտեմբերի 2-ը եւ մինչև դեկտեմբերի 9-ը, երբ որ ընտրություններ եղավ, ազգային ժողովում հանրապետական մեծամասնություն կար։ Հիշում եք։ Պարոն Սիմոնյան, իշխանություն եւ այսինքն կառավարությունը եւ ուզում ենք դրամաբանությունը հասկանալ։ Դրամաբանությունը հետեւյալն է, նայեք, կա 3 իշխանության ուժ։ Գիտես որոնք են դրանք։ Քննություն եմ հանձնում։ Չէ, հարցազրույց ես վերջ, ըհա։ Հետո գործադիր եւ օրենսդիր, եւ եթե կա գործադիրը դարձավ վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Օրենսդիրը սաբոտաժ էր անում գործադիրի գործնեությունը, այն է օրինակ ընտրական օրենսգիրքը տապալում էր, այն է օրինակ օրենքեր բերում, որպեսզի հնարավոր չլինի օրինակ ինչ-որ գործողություն անի, որի հետևանքում տեղի ունեցավ հոկտեմբերի 2-ը։ Ստիպված եղանք, ոչ թե ստիպված եղանք, այլ եկավ մի ժամանակ, երբ որ պետք եղավ նոր ազգային ժողովի ընտրություններ անել, որպեսզի քաղաքական մեծամասնությունը եւ գործադիրը իրար համապատասխանեն, կարողանան աշխատեն։ Հաջորդ փուլում եկավ այն խնդիրը, որ մենք ունենք դատական համակարգ, որոնց մեծամասնությունը, կրկնում եմ, ոչ բոլորը, բայց մեծամասնությունը նշանակվել էին Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի, Միքայել Մինասյանի, էլի շատ տարբեր նախկին պաշտոնյաների միջնորդությամբ, եւ բնական է այն պարագայում, երբ որ Հայաստանի Հանրապետության ընտրված իշխանությունը չի միջամտել եւ չի միջամտում դատական գործերի, այդ մարդիկ սկսեցին, այդ մարդկանց մի մասը սկսեցին սպասարկել այն մարդկանց շահը, որոնք ինձ նշանակել են եւ որոնց որ իրանք ինչ որ չափ նաեւ պարտական են։ Ոչ, մենք ուզում ենք, որ շահը սպասարկեն հանրության շահը, որովհետեւ ո՞նց է ստուգում հանրության շահը, որովհետեւ հանրության դժգոհության աստիճանով, ընտրություններ գնալով, մարդկանց հետ շփվելով, դուք բոլորը ընդունում եք, ինչպես նաեւ մեր գործընկերներն են ընդունում ազգային ժողովի, որը որ ընտրված են, ես նկատի չունեմ իմ քայլը միայն, այլ Բարգավաճ Հայաստանը, Լուսավոր Հայաստանը, որ դատական համակարգում այնուամենայնիվ խնդիր։ Դա նույնպես ազդակ է, դա նույնպես չափման միավոր է, որ չէ որ իրանք հանրությանն են ներկայացնում, կրկնեմ, չեմ խոսում 72%-անոց իմ քայլի մասին, խոսում եմ ընդիմադիր մեր գործընկերների մասին, որոնք պնդում են, հա, մոռացա ասեմ, այս ժամանակահատվածում, որ ասում եք, բա ինչի՞ չհաջողվեց, այս ժամանակահատվածում մենք ունենք նաև ունեցանք նաև սահմանադրական դատարանի խնդիր, երբ որ հանրապետական կուսակցության ներկայացուցիչ, որը որ նշանակվել էր սահմանադրական դատարանի նախագահ, սկսեց քաղաքական գործնեությամբ զբաղվել եւ քաղաքական
քաղաքականությունը ներդնել այն որոշումների եւ քննարկումների մեջ, որոնք Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարաններ կայացնում եւ այդ հարցի շուրջ մենք նույնպես գնացինք, այսպես ասած, ճակատամարտի եւ փորձեցինք լուծել եւ կարծում եմ, որ մեծ մասամբ լուծել են։ Ոստի ասել, որ 3 տարվա ընթացքում ինչ որ այս չէ կարել, բանը սա ներեցեք, սա մի փոքրիկ տնակ չի, որ կարելի մի շաբաթի մեջ վերանորոգել 30 տարի այս շենքը թալանել, քանդել ու վառել են։ Պարզապես իշխանությունը անընդհատ դա է պնդում, դժգոհում է դատական համակարգից բաց խոսում, գործում։ Շատ լավ բան եք ասում, ես ձեր հետ չեմ ուզում վիճեմ, ես առաջարկում եմ հետևյալը, ես առաջարկում եմ գնանք Հայաստանի Հանրապետության ժողովրդին հարցնենք, ասենք, օրինակ Ալենը, չգիտեմ, մյուսը, սենց են ասում, եւ կա այլ կարծիք, իրենք է սենց են ասում, դուք ու՞մ եք ընտրում, արդյոք ընդունում եք Ալենի բացատրությունը, արդյոք ընդունում եք այն, ինչ որ եղել է, ճիշտ է թե սխալա, եւ մարդիկ կորոշեն, կլինի ընտրություն, կլինի ընտրություն, կորոշեն։ Իր ժամացույցն եք ուզում արդեն, որպեսզի գնա արտահերտ ընտրություն, որտեղ անընդհատ ինչ որ պատճառ է բռնում, եւ երեք ասում է վարչապետի թեկնածու չենք առաջադրում, այդ մի պայմանը հիմա նոր ընտրական օրենսգիրք են փորձում այսպես առաջարկել, եւ հիմա ասում եմ մնում է ժամացույցս հանեմ դա, որ դուք որոշեք, որ գնենք արտահերտ ընտրություն։ Ըստ էության ասում է, որ դուք չեք ուզում արտահերտ ընտրություն։ Ես կարծում եմ, որ ակնհայտ է, որ իշխանություն գնում է եւ ցանկանում է ընտրություն։ Նույն Մարուկյանը նույն հարցազրույցի մեջ ասում է, որ այդ ընտրությունը ավելի շատ պետք է իշխանությանը, որպեսզի վերահաստատի իր մանդատը, եւ ինքն իրեն հակասում է, կարող է մի ձեռի ժամացույցը հանի, մի ձեռին կապի այդ պարագայում, եւ երրորդը, եկեք սպասենք, այսօր արդեն մամուլում տեղ է գտել ինֆորմացիա, որ ժամը 3-ին երկրորդ ուժի ներկայացուցիչը եւ Հայաստանի Հանրապետության վարչապետը հանդիպելու են, տեսնենք թե ինչ կլինի, որովհետեւ տենց զգուշակություններ անել, պարոն Մարուկյանը հայտնի է, գիտեք ինչով, եւ ընդհանրապես իրանց թիմը, որ իրանք ինչ որ բան են ասում, հետո գալիս են ասում են, մենք ասում ենք, չէ, դա սենց է լինելու, բայց իրականում որևից է կապ չունի։ Այս Սիմոնյան իշխանության համար հնարավոր արտահերթի գնալու դեպքում ընտրական օրենսգրքի փոփոխությունը սկզբունքային հարց է, թե գիտեք ինչ կախված է, թե նժարների վրա ինչ է դրված, այսինքն մենք ինչ ենք ուզում ստանանք, եթե գա մենք հասկանանք, որ կա մի իրավիճակ, որ պետք է շատ ավելի շուտ ընտրություն արվի, կամ պետք է մի քիչ հետաձգվի, որպեսզի դրական օրենսգրքի հետ կապված ավելորդ հարցեր չառաջանան, թեպետ ես չեմ կարծում, որ դա մեծ տարբերություն կտա, դա իմ անձնական կարծիքն է, իշխանությունը ընտրություն է կատարելու իօքուտ Հայաստանի Հանրապետության ժողովրդի ընտրությամբ, այսինքն առաջնային է լինելու Հայաստանի Հանրապետության ընտրության հնարավորություն, քաղաքացիական ընտրության հնարավորություն։ Օրենսգրքի ընդունման դեպքում, այսինքն օրենսգրքի հետ փոփոխվի, ինչ ժամկետն է մտավորվում։ Ես չեմ կարող ասել, ես համարում եմ, տեսեք, հաճախ իմ վրա հղում եք անում, ինչ որ բան հակառակ բան անելու համար, ցուցադրելու համար, ես բազմաթիվ անգամ գրեթե միշտ ասել եմ, որ Հայաստանի Հանրապետությունը արտահերտ ընտրություններ պետք են, եւ Հայաստանի Հանրապետությունը պետք է օր առաջ գնա արտահերտ ընտրությունների, որպեսզի մենք մեկը միշտ փակենք այն լարվածությունը, որը որ կա, տանենք, լցնենք այդ քվյա թուփի մեջ այդ լարվածությունը, այլ ոչ թե թողնենք փողոցում, համացանցում կամ հեռուստատեսությունների եթերում։ Ուստի վերագրեք իշխանության ներկայացուցիչի ասացները ընդհանուրի եւ ընկալեք, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը պատրաստ է եւ չի ստում, երբ որ ասում են, որ ուզում է գնա ընտրություններ։ Իսկ հնարավոր հանդիպման հետ կապված հանդիպում կա այսօր հնարավոր է արդեն ինչ-որ հստակություն լինի եւ այլն։ Ես Չունի Պետրոսյանը ասել է 1-2 օրվա ընթացքում օրը հստակ կլինի։ Ասում որ այո, կարող է եւ 1-2 օրվա ընթացքում լինի։ Ուստի այն բոլոր խոսակցությունները, որ Էդմոն Մարուկյանը անընդհատ ասում է, որ ասում է իշխանություն իրականում չի գնալու ընտրությունների, բայց հեսա վաղը մյուսը որ ընտրությունների օր լինի, բայց Էդմոն Մարուկյանին կարծենք ինքն էլ ասել է, դե ես ասեցի, դրա համար եղավ, բոլորս այդ աշխատելա ոչ արդեն մի քանի տարի ապես ընտրություններից հետո կարծում եք այս լարվածությունը որոշ առումով կկոտրվի, թե գիտեք ինչ, ընտրություններից հետո ես վստահ եմ, որ ուղղակի քաղաքական դիսկուրսը առնվազն կտեղափոխվի ազգային ժողովի նիստերի դահլիճ, վստահ եմ, որ իշխանությունը կվերահաստատի իր մանդատը, միգուցե այն չափով չէ, որը որ եղել է 18 թվականին, եւ դա բնական է, եւ կարծում եմ այլ ընտրանքը ուղղակի Հայաստանի Հանրապետության անվտանգության ուղղված քայլեր են, որոնք պետք է ստանան իրենց համարժեք իրավական գնահատականը։ Եվ այս Սիմոնյանից ինչ է կարծում, ինչպես կարող են չի։ Եվ հենց այդ անվտանգության թեմա, այսօր մի հետաքրքիր նախագիծ է կառավարությունը ելի այսպես չքնարկող հարցերի շրջանակում ընդունել, ազգային անվտանգության ծառայությունը այսպես առաջարկել է, որ սահմանամերձ սահմանային կետերում բնակիչները, բնականաբար նաև լրատվամիջոցները չկարողանան նկարահանումներ անել, եւ
չգիտեմ, գուցե աբսուրդը նա է, որ հետ հիմնավորման մեջ նշվում է, որ հարևան պետությունն է այսպես խնդիրներ տեսել, այսինքն Ադրբեջանից արդեն մեր ազգային անվտանգության ծառայության հրամաններ են տալիս։ Կարեն ջան, ես անկեղծ չեմ հասկանում ձեր գնահատական, իսկ լրատվամիջոցներին ո՞վ է հրամաններ տալիս։ Կա ազգային անվտանգության խնդիր, մենք ունենք ազգային անվտանգություն, որի սպաներին գովաբանում են բոլորը, պաշտպանության նախարարության սպաներին են գովաբանում, եկեք այդ մարդկանց աշխատանքը հարգենք և ազգային անվտանգությունը զինվորականներին չօգտագործենք քաղաքական նեղ նպատակների համար։ Բայց ԱԱՆՑ-ն այդպես հիմնավորվել, հարևան պետությունն է, այսպես մտավորվել։ Ուրեմն, եթե ազգային անվտանգությունը հիմնավորում է եւ ասում է մի բան, ուրեմն մեր երկրի ազգային անվտանգությունը տենց է պետք։ Սա ակսիոմ պետք է լինի մեր երկրի համար։ Իսկ հնարավոր է սա, այսինքն նոր չգիտեմ սահմանային փոփոխություններով է պայմանավորված։ Այո, ուրեմն նորից եմ ասում, այսինքն դրամաբանությունը, այն տգեղ դրամաբանությունը, որը որ պատերազմից այս կողմ որոշ անբարոյական մարդիկ փորձեցին շահարկել իրենց նեղ անձնական շահերի համար, փորձելով Սևանը, Տավուշը, Սյունիքը, այս արդեն 5 ամիս է մենք այդ Սևանը, Տավուշը ու Սյունիքը տալիս ենք, տենց չեն կարողանում տանք տրամաբանության մեջ, եկեք որոշենք իրար հետ, գործենք իրական տրամաբանության մեջ, որ ջենտլմենական համաձայնության գանք, որ մենք մեր երկրի սահմանները չենք շահարկելու քաղաքական նպատակներով։ Բայց Սյունիքում դուք Սյունիքը մենք Սյունիքին քննադատում են, ներեցի ասում են թող ինքայլականները գնան ապրեն, այնտեղ։ Նկատել ես, որ խոսում ենք։ Այո։ Կգնանք իրար հետ, կնայենք այնտեղ ով է ապրում ինքայլականներից, մի ընդհատից, Մենք Սյունիքի մարզից և Հայաստանի Հանրապետության տարածքից որևիցե մի սանտիմետր, որևիցե մեկին չենք զիջել։ Եթե դա ձեզ չի բավարարում, կարող եք վերցնել 2010 թվականի բաժանման, տարածքային բաժանման օրենքը և նայել, կա արդյոք նման բան, թե չէ։ Կապանը որտեղ է, Տավուշը որտեղ է, Սևանի նախ մյուս ափին ով է ապրում։ Ու վերջացնենք այս խոսակցությունը, որտեղ մարդիկ արդեն զզվել են։ Ասեք։ Ասեք, հանրության մեջ տեսակետ կա, որ հեշտ է հերվից, օրինակ Երևանում ցանկացած թեմայով կարելի է խոսել, բայց թող ասում են նույն իշխողուժից գնան ապրեն այնտեղ սահմանամերձ գյուղերում, տեսնեն ինչ է կատարվում, և հետո միայն տեսակետ հայտնեն, մի քանի օր այնտեղ գտնվեն, տեսնեն ինչ իրավիճակ է, հետո խոսեն, առանց մարամասնելու, այսինքն այնտեղ ինչ է կատարվում, բայց չի կարծում, որ դա իսկապես արդարացված մոտեցում է։ Շատ արդարացված մոտեցում է, որովհետև Երևանում, երբ որ դուս ես գալիս կենտրոն, որտեղ ապրում են նախկին իշխանության ներկայացուցիչները, որտեղ որ մարդիկ տեղափոխվել են և հարստանալով տներ են, բնակարաններ են գրել, լրիվ ուրիշ տպավորություն է, տպավորություն է, որ երկիրը քանդվում է, տպավորություն է, որ երկրում վարչապետին իշխողուժին բոլորը ատում են, բայց երբ որ գնում ես մարզեր, մարդիկ, որոնք որ ռեալ տեսնում են, թե իշխանությունը այս 3 տարվա ընթացքում ինչ է արել, մեկ այլ պատկերի է ականատես լինում, և ես ձեզ խոստանում եմ, եկեք պայմանավորվենք մի բան, հիշենք այս օրը, երբ որ ընտրությունների տվյալները կլինի, դուք կտեսնեք, թե ինչ պատկեր կլինի Երևանի կենտրոնում և ինչ պատկեր կլինի մարզերում։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ մարզերում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը շատ ավելի շատ ձայն է հավաքելու, քան այո, նաև Սյունիքում, այո, դե պայմանավորվում ենք, էլի, ինչի՞ Սյունիքի սահմանը սահմանը, Տավուշի սահմանը սահմանը, չի՞։ Սյունիքում ամեն դեպքում վարչապետին թույլ չտվեցին դրել Սյունիք։ Վարչապետին ոչ թե թույլ չտվեցին, այլ մի փոճուրիկ խմբակ, մի փոճուրիկ ճանապարհ փակեց և վարչապետը չգնաց սրացման, ես զարմանում եմ, դուք կարծում եք Սիսիանը Սյունիք, չի՞։ Դուք Սիսիանը տվել եք արդեն ադրբեջանցիներին։ Ես ինքս Սիսիանից եմ, բայց Սիսիանը այնքան վտանգավոր տեղում չի, որքան Գորիսը, Բաբանը եւ մնացած ժողովուրդը։ Կտեսնենք էլի ընտրությունը ալելու, կտեսնենք էլի։ Այդտենց այդ լրատվական հեքիաթներ ու լրատվական ուտկեք գցելով չի։ Ես ձեզ պատմել եմ, ես վարչապետի հետ նստած եմ եղել նույն սենյակում, լրատվականները եւ այդ իբր շատ տեղեկացված, շատ հայրենասեր, ինչպես նաև հայտնի բավականին լրագրողներ գրում են, հեսա 10 րոպեից հրաժարական ատալ, հենց նոր նստեց մեքենան, հմեկի բանը ՊՏՍ-ը եկավ նկարումա, հենց հիմա գնաց խմած է, հա, հենց նոր բան արեց անչափ, գնաց կառավարության շենք, ասես նայում էինք իրար, թե ոնց է, հետը 15-20 րոպեվա ընթացքում 15 տարբեր իրադարձություններ տեղի ունենում, հա, ի դեպ ասեմ, մարդիկ էլ են արդեն դա հասկացել, ուստի խնդրում եմ ձեզ լրագրողներ,